Հայաստանում սոցիալական համերաշխության սկզբունքը ինչպես եղել է, այնպես է շարունակվելու։ Եվ այն խնդիրը, որը առաջացել է, սա միայնակ առաջացած խնդիր չէ, սա պատճառներու։ Իսկ պատճառները բնականաբար երկրում ստեղծած իրավիճակն է։ Եվ իշխանությունը փոխարեն իր վրա դրված անմիջական պարտականությունները քաղաքացիների սոցիալ-տնտեսական խնդիրների ուղղությամբ ձեռնարկի, ջանքի կոչի, դրա փոխարեն այնպիսի իրավիճակ է ստեղծել, որի արդյունքում երկրում չլինելով գումար իրենք ինչպես գազի դեպքում խապեցին մեզ երկու տարի, հիմա էլ նույն ձևով ցանկանում են խապել և գումար հավաքել, որպեսզի այդ չերիքով ֆինանսները կարողանան ծածկել։ Ցավում եմ, որ մենք 3 տարի ուշացումով սկսեցինք այս պայքարը, սա 2010 թվականին պետք է լինել։ Այս ցանկացած դեպքում ավելավե ուշ քան ուշացած, և ես կարծում եմ ժառանգությունը համոզված է, որ մենք առաջ հերթին նաև պետք է այն պատճառները վերացնենք, որոնք բերում են այսպիսի իրավիճակների։ Իսկ դրա համար ճիշտ նշեցին իմ գործընկերները, մենք միասնական պայքարով պետք է կարողանանք հասնել նրան, որ իշխանությունները ընտրվեն ձեր կողմից, իրականացնեն բացառապես այն գործառույթները, որոնք դուք եք տվել, և պաշտպանեն ձեր շահերը։ Մենք միասնական այսօր այս խնդիրն ենք լուծում։ Ես հույս ունեմ, մենք վաղը չէ միսօրը կարող ենք ավելի խոշոր խնդիր լուծել միասնական։ Բոլորս միասին մինչև վերջ պետք է պայքարենք։ Այդ դեպքում է միայն, որ կարող ենք հաջողության հասնել։ Շնորհակալություն ձեզ այս համատեղ պայքարի համար։